Գնամ, բա դու տուն չես գալիս։ Ես մի հատ մտնեմ տուն, հետո կգամ։ Լավ, դե սպասում ենք ծամ։ Ես հասում շուտ տուն գնամ, ոնց որ տանը իրան սպասող կա։ Դե լավ էլի հորքով։ Վայ, բայց ինչ ասեցի, որ Արամ ջան։ Արամ, հիմա մենք մեր տանդուրը պիծեցենք, նոր ներս մտնենք։ Չմեռանք այդ էլ տեսանք։ Մարզել իրա տանդուրը ծեցի նոր ներս մտնի։ Արի, արի։ Լևիցի ծաղի է։ Արի, արի, արի։ Վայ, սոխակ, սոխակ։ Ես քեզնից հիշ չի սպասում։ Էդ ինչ պատմության մեջ ինձ գցեցիր։ Երեկվանից ես խելքի չեմ կարողանում գամ։ Տեսնես այդ տղեն ինչ եղավ, ուր գնաց։ Ուր ուզում ա գնա, դու քեզ պետք ա։ Ոնց որ անորմալ ներ, դու դեռ աչքերը տեսա՞ր։ Աչքերը, չէ, ես ուրիշ բան տեսա։ Ախր այդ տղեն իմ աչքիս դեմն ա մեծացել։ Տեսնես ուր գնաց, ինչ եղավ։ Ինչ ասեմ, ասում ես ինչ ես տեսել։ Ես ինչ եմ։ Դեռ չտաս։ Դրամապանակա։ Հա, տեսնում եմ, որ դրամապանակա, հետո։ Ռոբինն ա։ Ռոբինը։ Վրեն էլ Արյան հետքեր կան։ Արյան հետք։ Այգնի կոտուկի չես, չես բերել ստեղ։ Դե գիտես ինչ, ես մտածեցի, այն փողերը որ գտնենք, երևի հետո սրանով կարգի կհրավիրենք այդ Ռաֆոյին։ Այ սոխակ, վայ, դու գիտես ինչն ես, ես շուտ ստեղից վերացրա։ Հետո ինչ իմացար, որ Ռոբինն ա։ Հազար անգամ տեսել եմ Ռոբի ձեռքին, ու բացի դրանից մեջն է իր քարտերն են։ Չէ, մի վախենա։ Ես ինչ պիտի վախենամ։ Զգուշություն եմ արել։ Ես վախենալու բան չունեմ, սոխակ ջան։ Բա հետո ինչ ես անելու։ Դե գիտես ինչ, ես մտածեցի սկզբից տանեմ ոստիկանություն։ Հետո։ Դե գիտես ոնց որ ինձ չի սազայելի, որ տանեմ ոստիկանություն։ Ինչ կասես, ավլադ։ Ինչ անեմ։ Գիտես ինչ, ավելի լավ ա այս դրամապանակը տանես, սկսես ընդեղ որտեղից որ վերցրել ես։ Հետո հետաքննություն կանեն, կխուզարկեն, եթե կարողացան դրամապանակը կգտնեն, իսկ եթե չէ, իրեն գիտեն։ Եթե դրամապանակը գտան, Ռաֆոն իր պատասխանը կստանա։ Բագրատ, դու կտանես։ Լավ էլի սովոր։ Գիտես քեզ ոնց են վերաբերվում, բայց այդ հարցով չդիմեմ։ Լավ, լավ, հասկացա։ Լսի, ուզես շպրտենք գնա, հա։ Չէ, չէ, կտանեմ, տեղը կտանեմ ես։ Լավ, տղաներիցս մեկին կասեմ, մեքենայը քեզ կուղեցի։ Շատ շնորհակալ դիվնեմ։ Լսի, սոխակ, աչքի սերմա դու ես ինձ թոշակ տալու, ոչ թե ես քեզ։ Լսի հալա, մեկը մյուսի հետ չխառնես, կապ չունի։ Լավ, կատակ եմ անում, կատակ։ Դե գնա, տղա քեզ է սպասում։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ստեշություն։ Ալո, Վարդան, աղունը գալիս է, տարեք ու ուրասի։ Լավ է եկար, Միքայել ջան, չես պատկերացում, թե ինչ է կատարվում։ Ինչ է պատահել տիկից հետո։ Լավա, մի գուցե սուրճ դնես մեզ։ Մա կդնեմ։ Հասկանում ես, Միքայել ջան, Լալան հղի է, չեմ ուզում ամեն ինչ լսի Ներվանյանը։ Դե ինչ արած, բոլորի մասին մտածում եմ, բայց իմ մասին ով է մտածելու, չգիտեմ։ Միանա գստացեք տիկես է դա, քանի դեռ ես այստեղ եմ կաշխատեմ ձեզ օգնել ամեն ինչ, բայց դուք չասացիք, ինչ է պատահել։ Պատկերացնում ես, այն գումարը, որ
Արտուրն ու Գարիկը դրել են սեյֆի մեջ, պարզվում է, որ չկա։ Եվ ինչ է պատահել, Ռաֆոն, Գարիկի տղան, ու են աներես Ռոբի հետ գողացել են ու պահել են, բայց չեն կարողացել բացել։ Մի րոպե, երբ են գողացել։ Արդեն բավականին ժամանակ է անցել։ Ու այդ ամբողջ ընթացքում Գարիկը գումար էր փնտրում, սեյֆն էր փնտրում, իսկ տղան հանգիստ պահել էր սեյֆը։ Այո, պատկերացնում ես։ Ոչ, չեմ պատկերացնում։ Այդ դեպ, գիտեք, որ Գարիկին կալանավորել։ Բայ, Աստվածի, ինչի համար։ Կեղտոտ պատմությունը, կրակել է մեկի վրա։ Այդ, ինչի համար։ Վայ, ինչ մարդիկ են, չես պատկերացնում։ Քան տարի ճանաչում ես, բայց չես ճանաչում և նույն է։ Հա, մի բան էլ, Միքայել, ուրեմն սեյֆը բերեցին էստեղ, բացեցինք, բայց ոչ մի փող չկար մեջը, միայն նամակ էր, ուզում ես տամ կարդաս։ Իհարկե։ Ահա, խնդրեմ։ Ես ինձ ես փոխվել, քույրիկ, մի քանի օրվա մեջ մեծացել ես, պայծառացել ես։ Որովհետև ժպտում է։ Ճիշտ ես անում, միշտ ժպտա, քեզ ժպիտը շատ ասաս։ Ինչի դու չես ժպտում, տխուր ես։ Տխուր եմ։ Ինչու։ Որովհետև աղջիկ կար, շատ բարի, գեղեցիկ, ու ինքը ինձ թողեց ու գնաց շահաթեռը։ Քեզ հրաժեշտ էլ չի տվել։ Տեսնես, ուրեմն շուտ ա վերադառնալու։ Չէ, Եվ, չի վերադառնում։ Այ կտեսնես, ամեն ինչ լավ կլինի։ Իմ բարի ու լավատես քույրիկ։ Արամ, ուզում ես քեզ մի բան ցույց տամ։ Հա, բայց իհարկե ցույց տուր։ Բայց խոսք տուր, որ չես ծիծաղել։ Եվ ինչ ես ասում։ Որովհետև բոլորի մոտ դա հասարակ բան է, իսկ իմ մոտ դա նոր է ստացվում, մենակ մամային եմ ցույց տվել։ Եվ ինչ է։ Նայ։ Ապրին, քույրիկ, եվ բայց չի ծավում, քեզ նեղություն չի տալիս։ Մի քիչ, ոտքերս դառն չեն ենթարկում, բայց ես էլի կպարապեմ։ Գիտես ես ինչ լավ բան է, պետք է բոլորին ասել, բոլորը շատ կուրախանան, Եվ։ Բայց ինչի պիտի ուրախանան, ես դեռ չեմ քայլում, չէ։ Կապչունի, սա նենց բան է, դու չես պատկերացնի բոլորը ոնց կուրախանան, իսկապես եմ քեզ ասում։ Եվ ուզում քեզ ասել, որ կյանքում ամեն ինչ սկսվում է առաջի քայլից, անգամ առաջի շարժումից։ Մամա, որ տեսա, շատ ուրախացավ, բայց հետո սկսեց լացել։ Ժամանակը գալիս, երբ որ մարդիկ ուրախությունից են լացում։ Գանձս, հրաշքս։ Սառա ջան, էդ ինչ կրակը քցեցիր դու մեզ էդ սեյֆի պատճառով։ Ճիշտ էիր ասում, գիտես, որ Ռաֆոն ա գողացել, բայց գիտես ում հետ։ Ռոբի։ Ռոբը հայտնվել ա։ Չէ, չի հայտնվել և չեմ էլ կարծում, որ հայտնվի, բայց դա կարևոր չի, Գարիկին են բռնել, նստածա։
շատ մեղկա են ռաֆում։ Գիտես ինչ որին գա վերեք այդ սեյֆի պատմությունից հետո։ Թողեց փախավ, խելքը կորցրեց, անպայման դրան հարկավոր է բժշկի տաներ։ Հասկանալի է, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ իրենցից ուղակի ոչ մի պրծում չեմ կարողանալ ունենալ։ Մի բան էլ ասեմ, Սառա ջան, տատիդ զանգի մի հատ, հա՞։ Երեկ մինչև այդ սեյֆի պատմությունը Միքայելն եկավ ու պարզվեց, որ դու տեղ չես հասել։ Տատդ շատ անհանգստացավ։ Արդեն գիտեն, կարծում էի, որ գոնե մի քիչ ուշ կիմանան, ինձ մի օր էլ էր պետք։ Դե բա ինչ ես ուզում, Միքայելը եկել է, որովհետև ինքը մարդիկ էր ուղարկել քեզ դիմավորելի, դու էլ տեղ չէիր հասել, ինքը անհանգստացած եկել էր տուն, որ իմանա։ Դե տատը դեր շատ անհանգիստ վիճակում է, զանգի անպայման։ Ես իսկապես հանգստանալու ժամանակ չունեմ։ Ես կաշխատեմ հնարավորինս շուտ Միքայելի միջոցով փոխանցել Կարիկի փողը։ Ինչ փող բայց։ Իրա մասը, չնայած պապան միշտ ասում էր, չի հասնում, բայց ինձ աստատ ուրիշի փողը պետք չի։ Առավելևս հիմա իրենց ընտանիքի իսկապես գումարի Կարիկ կունենա։ Բայց Ռաֆոյի հետ ինչ ա լինելու։ Սառա ջան, Ռաֆոյի գործը, ոնց տեսնում եմ, շատ բարդ է։ Ախր սենց ոնց կլինի։ Ինչ լալա, սենց նստած հանգիստ սուրճ ենք խմում, բայց մեր կողքերը ինչ ասես կատարվում ա, Սառան չկա, այդ Ռաֆոնը տենց։ Ինչ վերաբերում է Սառային, նրան արդեն փնտրում են երեկվանից, իսկ Ռաֆոն, վախենամ Ռաֆոն շատ կեղտոտ պատմության մեջ է ընկել, ու ես չեմ ուզում խառնվել այդ գործին։ Բամենք Սեդա, ոչինչ չենք անելու, բայց տղեն կարողա բժիշկա պետք է տղուն, սենց ոնց կլինի ախր։ Լալա, լավ կլինի այդ մասին ընդհանրապես չխոսես, հա, առանց այն էլ։ Սեդա, լավ չես, հիմա դեղ կբերեմ։ Ձեզ պիտ պայեք տիկի Սեդա, ամեն ինչ լավ կլինի։ Միքայել, ամբողջ կյանքս աչքիս առաջ անցավ, ախր ինչ եմ արել, որ այսպես ստացվեց ամեն ինչ։ Տղաս, փախավ, չգիտեմ ինչու, աղջիկս չքվել է, խափել ինձ, ինչ եմ արել, չեմ հասկանում, որ այսպես ստացվեց, մնացի մենակ այս Լալայի հետ, մենակ Լալան մնաց կողքից։ Չգիտեմ ինչ է պատահել։ Ալո, լսում եմ, Սառ ջան, աղջիկս ինչ լավ էր, որ զանգեցիր։